zum Generieren nach Auzern an Nitzbösch, wo Stadt zu einer Heidnerung. Wir sind jetzt daran nur mehr wie intelligente Erkannungsschule, wie Asenwakan Erkannungsschule. Schaut hat ja hier, wenn ich Hosum denk, Asenwakan und Zahnmassin, wenn ich Patkeras denk, ich wurde am Bart, der Segundesch, Osanesch, Chodjura Hatuk, Dasakark, als im Patkeras Mann, Asenwakan und Zahnmassin, Inch, դրսևորում էր Սուրեն Հասմիկյանը։ Մանկական պարզություն, անսպար լույսը, հավատավորին հատուկ նվիրումը իր աշխատանքին, իր կոչմանը, համեստությունը, երբեք սեփական անձը խոսքի առարկայից, քննարկման առարկայից առատ չբերող, և թերևս հենց այդ անչար, անչար էություն էր պատճառը, որ Սուրեն Հասմիկյանը չէր ծերանում։ Ինձ թվում է բոլորդ կհամաձայնեք, որ նա իսկապես չէր ծերանում իր առույգության, իր հարաբերությունների մեջ, և Սուրեն Հասմիկյանը այն դեմքն է, այն անունն է, որին իսկապես այսօր մի ամբողջ ծերունդ երիտասարդների, կինոգետների, թատերագետների իսկապես ցավում է նրա կորստով, որովհետև չկար մի քննարկում, չկար մի փառատոն, մասնագիտական մի հանդիպում, կլոր սեղան, որտեղ պարոն Հասմիկյանը ներկա չլիներ և պատանու եռանդով, պատանու հատուկ ակտիվությամբ չմասնակցեր այդ քննարկումներին։ Անկախ նրանից, համաձայն ենք իր տեսակետի հետ, համաձայն չենք, բայց միշտ տալիս էր հավելյալ ինտելեկտուալ արժեք յուրաքանչյուր քննարկմանը։ Սիրանուշ Գալստյանը կարծեր, թե ասաց ամեն ինչ, շատ գեղեցիկ ձևակերպում բերեց, ինտելեկտով չաղավաղված, չխեղաթյուրված. Շատ ցավում եմ, ափսոսում եմ, սիրելի պարոն Հասմիկյան, հանգչեք խաղաղության։ Եթե կան ցանկացողներ, խնդրեմ։ Ուրեմն մնում է հավերժության ճանապարհ մաղթել Սուրեն Հասմիկյանին։ Հորը խնդրում է խոսք ասել խնդրել։ Իհարկե ես չեմ կարող ասել, որ պարոն Հասմիկյանի համար ինքին պատներ է, ու ստեղ բոլորը լիքը մարդիկ ճանաչում են իրեն մասնագիտական որպես լավ դասախոս, որպես ընկեր, գործընկեր և այլը, բայց ես կարամ ասեմ, որ ինքը շատ լավ պապի է եղել, միշտ մեզ ուզում էր իրա գիտելիքները փոխանցրեր ու իրանումը ես լսել եմ, ճանաչում եմ մոտիկից իրա լավ ուսանող, ինքը բոլորը ասում են, որ ինքը միշտ լավ դասախոս, մենք որպես իրա թոր լավ պապի ա մեր համար ինքը միշտ եղել ու շատ բարի սիրը, շատ բարի մարդ է եղել։ Ձավորները կարող են մնալ։